Ուզում եմ իմանամ ինչի է ուշանում Պաշտպանության նախարարի պատասխանը։ 1 ամսվա մեջ նուժելի չկարողացան ուղարկեն։ Զորակոչվելու հենց հաջորդ օրը հոսպիտալում հայտնված եւ միայն ծնողների բարձրացրած աղմուկից 1.5 ամիս անց ծառայության համար ոչ պիտանի ճանաչված 18-ամյա Ավետիք Մատևոսյանը դեռ չի զորացրվել։ Մայրը Սոնան ցույց է տալիս մի թուղթ, որի վրա ընդամենը գրված է. Կայազորային հոսպիտալը օգոստոսի 15-ից մինչև սեպտեմբերի 13-ը տղային արձակուրդի է ուղարկել։ Թո թուղթը տանի իմ երեխու, որ ստանեմ բուժման իմ երեխուն։ Իմ երեխան օրեցօր վատանում է, լավ չի զգում։ Մի քանի օր առաջ արձակուրդը ավարտվեց, զգուշացրել էին հոսպիտալ չներկայանալու դեպքում դասալիք կհամարվի։ Վատառողջ տղան ստիպված ներկայացել է ու նորից ոչ մի հստակություն։ Միայն ասել են, թե նախարար Սուրեն Պապիկյանը զորացրման հրամանը դեռ չի ստորագրել։ Բժիշկները նորից 1 շաբաթով արձակուրդ են ձևակերպել։ Կարող է 10 օրից գասի հստակ ձեզ պատասխան չեն տվել, ասում եմ մենք չգիտենք։ Երբ եկավ, մենք կզանգենք ձեզ, եկեք թղթերը վերցրեք։ Հիմա տվել են 22-ին օրը լրանում է թերթիկի։ Ես իրանց բացատրի, ասի երեխեն վատ այլնում, սենց վիճակա, մի անգամ վատացել է, ինքը մենակ է քնում սենյակում։ Վատացել է, էլի նույն ձևի մատը կրկվել է, առավոտային բանա, չի կարացել դաժե գոռա, որ ես եթամ օգնության իրան։ Փեդացե մնացել է տեղաշորի մեջ։ Ինչու դեռ 1 ամիս առաջ ծառայության համար ոչ պիտանի ճանաչված Ավետիքին այդպես էլ չեն զորացրում։ Պաշտպանության նախարարությունից չեն պատասխանում։ Ազատությունը դեռ 1 ամիս առաջ նամակ էր գրել եւ հարցրել, ինչպես է հիվանդ տղան բանակում հայտնվել։ Պատասխանից հետևում է, որ նախարարությունը որևէ կետում իրեն թերացած չի համարում, ավելին պնդում է, թե ընտանիքն է թաքցրել տղայի հիվանդությունը։ Զորակոչի ընթացքում արկա բժշկական փաստաթղթերը հանձնաժողովին չեն ներկայացրել։ Զինկոմիսարիատում իրականացված փորձաքննության արդյունքում Մաթևոսյանը գանգատներ չի ներկայացրել։ Այս դեպքում ըստ էության Զինկոմիսարիատում իրականացված փորձաքննության ժամանակ թաքցվել է հիվանդությունների առկայության հանգամանքը, իսկ զորակոչի օբյեկտիվ քննությամբ չեն հայտնաբերվել այն հիվանդությունները, որոնք հետագայում հանգեցրին զինվորական ծառայությանը ոչ պիտանի ճանաչելուն։ Մենք նախապես իրանց զգուշացրել ենք, ոնց թե վայնկոմատի սխալն է, ոչ չեմ ներկայացրել։ Ես դաժե կիսուրիս հետ եմ գնացել, խնդրել եմ, ասել եմ Մայլյան, երեխաս վատ առողջ է, այս խնդիրներ ունի, ասեց Մայրիկ ջան, դու գնա հանգիստ, մենք կստուգենք երեխային, եթե վատ առողջ ինքը խնդիրներ ունի, մենք ասեց բան կանենք, ձեզ տեղյակ կպայենք ամեն ինչի մասին։ Մենակ պոլիկլինիկա է ուղարկել, պոլիկլինիկայի ստուգումը ինչ, բայց Ավետիքին վավշե չեն ստուգել։ Ազատությունը մոտ 2 ամիս առաջ էր պատմել Ավետիքի մասին։ Ընդամենը 1 օր զորամասում ծառայած տղայի մայրը, տատը, պապը դեռ այն ժամանակ պնդում էին, մինչև տղայի զորակոչվելը նրա բժշկական կենսագրությունը ձեռքներին դռնեդուռ են ընկել։ Տարբեր բժշկական հաստատություններից փաստաթղթեր ցույց տվել, որտեղ սևը սպիտակի վրա գրված է. Ավետիք Մաթևոսյանը ունի սրտանոթային խնդիրներ, մասնավորապես ԻԾՆ արած սրտի օվալաձև անցք, նյարդաբանական խնդիրներով պայմանավորված ունենում է գիտակցության կորուստներ, կծկումներ։ Սեփական անգործությունն ու ամփոփությունը հիմա փորձում են ծնողների վրա գցել, վրդոված ասում էր տղայի մայրը եւ ավելացնում. Կապանի զորամասից, որտեղ ընդամենը 1 օր է անցկացրել Ավետիքը, չեն դադարում զանգերը, բայց ոչ տղայի առողջության հարցով։ Իմ երեխան խիբի դեթա երթման թուղթ ստորագրի, ինձ շատ հետաքրքիր է էդի։ Այսինքն Կապանի զորամասից զանգում են, ասում են 4 անգամ զանգում են, ասում են երեխան պետք է գա մենք բերենք ստորագրի, բայց խի, եթե ինքը ոչ պիտանի է ճանաչվել։ Չէ, ծառայի մի օր գնաց, հենց մի օրն էլ վատացել է։ Տղան Երևանից նորից տանն է, բայց ծնողները իրենց ցանկացած հիվանդանոցը չեն կարող տանել, քանի դեռ նա զինվոր է, պետության պատասխանատվության տակ է։ Էպիկրիզ են ուզում, ես ոնց տանեմ բուժման։ Ես սպասում եմ, որ իրանք տան, ես տանեմ իմ հնարավորությամբ, գոնե տանեմ երեխուս բուժեմ։ Ավելին պետությունը չի էլ պատրաստվում ստանձնել սխալմամբ զորակոչված վատառողջ երիտասարդի բուժման պատասխանատվությունը։ Ազատության հարցման ի պատասխան ռազմական գերատեսչությունը փաստացի ընդունել է, որ խնդիրներով երեխայի է զորակոչել, բայց ծախսերը թողնում է ընտանիքի ուսերին։ Մաթևոսյանի վաղաժամկետ զորացրմանը հանգեցնող հիվանդությունները առկային մինչև զորակոչը եւ կապված չեն եղել զինվորական ծառայության հետ։ Պաշտպանության նախարարությունը նրա հետագա բուժման համար ֆինանսական պարտավորություն չի կրում։
Հերիք չի հիվանդ տարան, որ պետք է չտանեն առանց ստուգման, հիմա էլ իրանց վրա պարտավորություն չեն վերցնում։ Համեստ ապրուստով այս ընտանիքը բուժման գումար չունի, բայց անգամ այս դեպքում Սուրեն Պապիկյանի գլխավորած կառույցից որևէ աջակցություն չեն էլ ակնկալում։ Արդար չի, ասում է մայրն ու հոգոցանում, իսկ արդարություն ընդհանրապես կա։ Էս ինչ դարում ենք ապրում։ Բայես մեծացնես, դարձնես եկատղա, ուղարկես հայրենիքը պաշտպանելու ու առանց ստուգման երեխուդ վերցնեն տանեն, հետո դրա համար այդ դեպքերը որ տենում ես արդեն հասկանալի է էլի, որ ասում են պատահական երեխեն, չգիտեմ ինչ հանկարծակի սենց եղավ։ Բանակի հարցերով զբաղվող իրավապաշտպանները տարիներ շարունակ ահազանգում են։ Զորակոչվում են նաև առողջական խնդիրներով երիտասարդներ։ Անցած 8 ամիսներին բանակում ոչ մարտական պայմաններում 12 մահերից 3-ը, իսկ 2024-ին 36 մահերից 5-ը զինվորների առողջական խնդիրների հետևանքով են եղել։